Sverev, no? Ապել պահ օգտեմ հենես։ Ստենչ, յա։ Հա՞։ Որ յա։ Դրեսա։ Ես պատի տակն եմ խաղը։ Դե դա դի փուճու քրակ նայլի։ Ախ, բավարվում, ախ։ Մուրադ։
¿Cómo el banca? Ապերս դե ասում են ինչ որ դուր կա, այդ դուրը գնացեք բաց է։ Ես իմ հետ կինո ասում։ Ո՞տե, այ շատ է ման, դալո։ Որ մասն է այդ դուրը։ Ներքևի դուրը, առա ժեշտի դուրը, ով աներս, մեր ոս։ Հա, մեր տղեկից։ Ուրադ, ձեր տղեկից։ Չէ, մեր տղեկից են։ Ապե ասա ժեշտի դուրը։ Երկրորդ դուրը պլինեք։ Ես ժեշտի դուրը, երկրորդ դուրը պլինեք։ Ինդա բանկա։ Չեմ ման, ուրած կտելես հարում։ Վերևը չի։
Murat, este tú no hay, ¿le? ¿Dónde? Este. ¿Qué pasa? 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 ¿Qué pasa?